Հայոց եկեղեցու առարկան մեր դպրոցում ուսուցանվում է 1998 թվականից։ Առարկայի ուսուցումը դրված է ամուր հիմքերի վրա։ Ուսուցչուհին ջանք ու եռանդ չի խնայում, որպեսզի երեխաների մեջ սերմանի, սեր, ազգային արժեքներ այդ առարկայի նկատմամբ։ 2015-16 ուսուցարանից տարական օղակում նույնպես մտցվեց Հայոց եկեղեցու պատմություն առարկա։ Ես կարևորում եմ այդ հանգամանքը, որովհետև խիստ կարևոր է երեխաների ազգային և քրիստոնեական դաստիարակությունը դրված տարիքից։ Ընկերասոցիալ հաճախակի է կազմակերպում նման միջոցառումներ, որոնք ավելի հետաքրքիր են դարձնում առարկայի ուսուցումը։ Մեծարգով տնօրեն Տիկին Հասմյան, հարգելի փոխտնօրեններ, հարգելի Տիկին Գրիգորյան, ես ուզում եմ շնորհավորել բոլորիս Հիսուս Քրիստոսի համբարձման տոնի արդեք։ Տոն, որը նաև այսօր ժողովրդական տոն է, տոն, որ եկեղեցական և ժողովրդական, որովհետև մեր եկեղեցին խիստ ժողովրդական է։ Եվ այսօր մենք որոշեցինք 7-րդ Ա դասարանի աշակերտների, ծնողների և Դասխեք Ընկերաբյանի հետ միասին
տոնել հաղթանակը մեր, չէ՞ որ մեր ժողովուրդը իր պատմության քառուղիներում միշտ ապրիլներ է ունեցել, բայց չմոռանանք, որ ապրիլին հաջորդում է մայիսը, իսկ մայիսը մեր ժողովրդի համար հաղթանակների ամիս է, և հերթական հաղթանակը Հիսուս Քրիստոսի հարությունը և համբարձումն է։ Ուզում եմ, որ վայելեք այս տոնը, այս հաղթական տոնը։ Ասեմ նաև, որ երգերը և պարերը խիստ ժողովրդական են և բոլորին մատչելի, ուրախ կլինեմ, որ ամբողջ դահլիճը մասնակցի մեր տոնախմբությանը։ Միանշանը։ Երգեցավիկներ, ձիթեմյածներն, մեր բույրը սփրեք այս ճանապարհին, զաթարեք ճանապարհը մեր առաջին, թերթիկները մեր ամենու շաղ տանք, գլուխ խոնարեք, ողջունենք նրան։ Վարդի թերթեշ, արքայական բույրը սփրեշ, մանուշակ, քո գույնով զարդարիշ, ալու ալման կակաչ, կարմիր թերթիկը սփրիշ, խոնար զագակ, ամպիս ներված շուրթի կդվեր, ճնաճերմակ հավատարիմ շուշան ներկացիր, խոնար զանգակ, ամպիս ներված շուրթի կդվեր, շուտով կգա տերը մեր։ Ով եղբայրներ, պետք է որ կատարվեր գրվածը, ինչ որ նախապես Սուրբ Հոգին ասել էր դավթի բերանով մատնիչ Հուդայի մասին, որ Հիսուսին բռնողների առաջնորդ եղավ և 30 արծաթով մատնեց Հիսուսին, Սաղմոսների գրքում գրված է, թող նրա տունը ավերագրին և նրա պաշտոնը թող ուրիշն առնի, առ մեկն այս մարդկանցից, որ մեզ ուղեկցում էին այն ամբողջ ժամանակ, երբ Հիսուս երկրի վրա մեզ հետ էր, մինչ այն պահում, երբ մեր միջից երկինք վերացավ, պետք է որ նա մեզ հետ վկա լինի նրա հարությանը։ Տեր, քեզ եմ ներկայացնում Բարսաբայի և Մատաթյայի, դու, Տեր, գիտես բոլորի սրտերը, ցույց տուր այս երկուսից մեկին, որն ընտրեցիր, որպեսզի առնի վիճակն այն պաշտոնի և առաքելության, որից Հուդան ընկավ իշտեղը գնալու համար։ Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ Տերը ընտրեց ձեզ, և կարգեց, որ դուք գնաք և ութաբեր լինեք, և ինչ են որ իր անունով հորից լինի, այս է Տերը պատվիրում, որ սիրեն միմյանց։ Կողություն ու փառք ես, Տեր, որոք նեցիր արդարությամբ վարվել, և Մատաթյային արժանի արեցիր մատնի Չուդայի փոխարեն 12-րդ առաքյալ ընտրվելու և ավետելու փրկության լուրը։ Պաշխարեցեք, և ձեզ այդ յուրաքանչյուրը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար, և պիտի ընդունեք Սուրբ Հոգու պարգևը, որովհետև խոստումը ձեզ համար է, ձեր որդիների և բոլոր հեռավորների համար, ոնց կանչի մեր Տեր Աստվածը։ Ինչպես մեր Տեր Հիսուսն է ասում, սիրենք միմյանց, ձրանով բոլորը պիտի իմանան, որ մենք նրա շակերտներն ենք, խաղություն բոլորին։ Եթե մեկի մեղքերը ներենք, նա ներված կլինի, եթե մեկի մեղքերը չներենք, նա ներված չի լինի, խաղաղություն բոլորին։ Թող ձեր սրտերը չխռովեն, հավատացեք Աստծուն ու սիրեք միմյանց։ Գնանք եղբայրներ, Տերը պատվիրեց ասելով, նստեցեք Երուսաղեմ քաղաքում մինչև որ ես ուղարկեմ իմ հոր ավետիսը, և զորություն ստանամ բարձունքներից։ Thank you.
Որպես միշնորդ դու բարեխոս, որպես օգնող, որպես բրկիչ։ Համարձվեց Աստված, ինչ ուրախություն, Տերը սրբություն սրբոցը մտավ, հրեշտակների հետ ցնցալի ձայնով, մեր թագավորին, օրհնություն և փառք։ Աստված ցնցությամբ վեր համարձվեց, համարձվեց Տերը փողի հնչելով, սաղմոս երգենք մեր Աստծուն, սաղմոս երգենք արքային, սաղմոս երգենք։ Առաքյալները, որ ականատես են եղել Հիսուսի հրաշագործություններին, և գիտեին, որ Աստծո համար նար ոչինչ չկա, ապշահար էին, որովհետև տեսան, որ միայն Աստված չէ, որ համարձվեց երկինք, այլ մարմնացյալ Աստված երկինք բարձրացավ։ Քրիստոս համարձվեց, որպեսզի հոր մոտ բարեխոսի իր սիրելիների համար, որպեսզի մեր սիրտը և սերը երկնքում լինեն ըստ խոսքի, որովհետև ուր որ ձեր գանձն է, այնտեղ ձեր սրտերը կլինեն։ Քրիստոս է մեր գանձը, նա երկինք համարձվեց, ուստի մեր սրտերը ևս երկնքում պիտի լինեն։ Քրիստոս համարձվեց, որպեսզի Սուրբ Հոգին մեզ առաքի ըստ խոսքի, եթե ես չգնամ, մղթայը չի գա ձեզ մոտ, իսկ եթե գնամ, մղթայր Սուրբ Հոգին կուղարկեմ և նա կուսուցանի ու կհիշեցնի ձեզ ամեն ինչ։ Քրիստոս համարձվեց, որպեսզի մեզ ցույց տա երկնքի ճանապարհը և հաստատեց հավիտենական կյանքի գոյությունը։ Համարձվելով, Քրիստոս ցույց տվեց, թե ով կամենում է գնալ ետևից, պետք է թողնի աշխարհային հաճույքները և մարմնով առաքիչյան լեռը բարձրանա, մտքով իր վերինը խորհե, ուր Քրիստոս է նստած, օր աջ կողմում։ Համարձումից հետո առաքյալները տիրոջ խոսքը դարձրեցին մինչև աշխարհի ծայրերը։ Աստծո կամոք, Հիսուսի 12 առաքյալներից երկուսը, Թադեոսը և Բարտուղմեոսը, Աբգար թագավորի խնդրանքով եկան Հայաստան և ավետարանի կենաց լուր բերեցին, և Աստծո խոսքի օրինաբեր հունդեր ցանեցին Հայոց բարեբեր հոգիներում։ Խորբիրապից Սուրբ Գրիգոր Լուսավորչիչ արճարանքներով մի ամբողջ ազգ ծնվեց, և առաջինն այստեղ Հայոց Աստվածօրինակ երկրում քրիստոնեությունը պետականորեն ընդունվեց։ Ծածկում էին քողով, որի վրա դնում էին մի նշան,
Կուլան ձախքեփնջերի հետ միասին թաքցնում էին, որ տղաները չկողանային։ Փարչ պիտի մնար բաց երկնքի տակ, որպեսզի համբարձման գիշերվա աստղազարդ երկնքի լույսը գտեր ծաղիկների վրա և առավոտյան ցողողոցվեին վիճակի ծաղիկները։ Հինգշաբթի առավոտյան Ջանգյուլումի մասնակիցները տնետուն էին շրջում։ Տանտիրուհուն, հարսին կամ աղջկան նվիրում էին ծաղկեփուչ, նրանցից ստանալով կաթ, բրիկ, ձուկ, քաղցրավենիք, միրգ, երբեմն նաև մանրադրամ։ Վիճակահանությունից հետո երեխաները գնում էին այգիներ, դաշտեր կաթնով ճաշակելու։ Համբարձված տոնը կոչվում է նաև Ջանգյուլում, որովհետև վիճակի տողերը վերջանում են Ջանգյուլում, Ջանջան, Ջանծաղիկ, Ջանջան տողերով։ Ջանգյուլումը կապվում է Կարնան զարթոնքի, բնության զարդարանքի ու ծաղկումի հետ, մասնավորապես Վարդի փառաբանությունն է։ Yeah.
պատրաստում էին խաղ մրցույթներով, կող բռներ, ձիասպոր, պարանձիքեր և ուրիշ ուժաչափ խաղեր։ Ու բայց հետո մեր հրապարակ բաց այն հետնեղ արձակը խատան, ձուրնաչին պիչեց կողի եղանակ, ահել ու ջահել իրարով անցան։ Քանի դեռ կյանք ունեն ամեն ինչ տնեն իրենց երկրի համար։
որովհետև այդքան անգամ կարճ են, որովհետև այդքան կարճ կյանքում ինքնի Քրիստոսի հետ համբարձում տոնեին արդեն համբարձելով։ Մեր ժողովուրդը շատ մեթնաններ է օգտագործել ուրախանալու համար։ Մեր մեծերն հաճախացում են, չէ, առիթ ենք մանկալից իրար հետ նստել։ Եվ տոները լավագույն առիթն էին պարզապես մեծերին իրար բերելու, հոգովի բերելու ու ծնվել ժողովրդական բանահյուսությունը, ծնվել ժողովրդական ելքը, ծնվել ժողովրդի տոթի թելավ, թեկուզ երկու բան էին ասում, բայց իմաստուն, հաճախող, հստակ խոսքերը և իմաստությունը հստակ է։ Թողորշնուվ ատենի Կորհոմատունի դեր ձերքերի գործը, հատված երջանի գլավոր էր պարգի միտես, բոլորի ձերպարի գործեին, ձերքին միշտ առատություն լինի։ Պետք ու պարիկ լինի, անձրևի էր ամեն օր չներենք, այլ ասենք թողես անձրևը պարիկ բերի, լի ու առատ լծնի, խնդոր ու տանձը բոլլի ունեցած ստեղծածներ լիքը առատ լինի, ինչ նրպակ ասը հարևանից կուզեր, որտև նա ունի, նա էր բարի ա կտա։ Եթե այն լա չունիք, ես կտամ, այսպես կշարունակենք ապրել։ Սա մեր տունն է, մեր ընտանիքն է, ամեն մեկս էլ մի ընտանիք է զավակ է։ Կացվոս պահպանի բոլորը, շնորհակալություն։ Ես մեկ անգամ ևս ուզում եք հիշեցնել, որ ժողովրդական լեզվի մեջ համբարձված տոնը կոչվում է նաև վիճակ, որը կապված է Քրիստոսի համբարձումից հետո առաքյալների ու աշակերտների ժողովում Պետրոս առաքյալի առաջարկով, Մատնի Չուդայի փոխարեն վիճակականության 12-րդ առաքյալի, Մատաթյայի ընտրության հետ։ Իսկ այժմ կատարվի վիճակահանություն, երգով, պարով դիմավորեն վիճակի հասնեին։ Ուղտի գնալու վաղտա, աստված պահիք ու աղբեր, ծաղկևանք են դու ջուրբեր,
ուխտավոր ես, ուխտա, սրտները սիղծը կատարա, Սուրբ խաչուխտի գնալու աղբերդու միջար արա։ Բայլուս, ճան բայլուս, աստված պահի մեր երկուս, ձեր ձերի տանկեն եք դուս, դուշմատ ես, դի կտրիլուս։ Դղա, մի բուր հատիկ դուր, աչքի ծակով մտիկ դուր, կտուշնամու վատ խոսքը վերցրու գետնով դուր։ Անձրև կգա շաղալով, կանաչ տերև դողալով, արի գնանք խաչ նշան, Սուրբ խաչվեզի պահապան։ Մանի, մանի, մանեցի, ոսկեթերը գործեցի, անուշ անուշ խոսելով, ես քո սիրտը շահեցի։ Տղա հոտով մոտով, հերիք անցնես իմ մոտով, կդառնամ զարկեմ նետով, արյունս կանեմ կետով։ Ես արի սովոր հավքեմ, դեղին թևավոր հավքեմ, ինձ բաց թողեք, որ թռնեմ, կերամի սովոր հավքեմ։ Սորի մեջը փուշը, չբզնի քնուշը, ես կընտրեմ նրան, որի սիրտը քնքուշը։ Տերաներ աղջի, վիճակ մի բանի, գովելով գովել, վիճակ ստացողի։ Վիճակ մարդանքները վերագրվում են, հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցում։ Թիվ 25 դպրոցի ուսուցիչների, աշխատակազմի և աշակերտների։ Հայոց բանակի, Հայոց հանրապետությանը, Վանաձոր քաղաքի բնակիչների և բոլոր ներկաների։ Աստծուն նման խաղաղ պայիր քեզ, Աստծուն նման եղիր բարեսիրտ, նրա պես եղիր հավասարապես և ծաղկեցրու նշխա լույսի։ Կանձեր ունեմ անտակ, անձիր, ես հարուստ եմ, ջան ես հարուստ, ծով բարություն շնորհ փուսեր, ճող պարգև եմ առել վերուս։ Հանելուկ է հավերժական, կան ստեղծված անթերի, մարդ խավար մի զանգված է, բայց նման է կանթերի։ Երեք տխուր, այսօր ուրախ, ալիքի պես ծափ եմ տալիս, երեք դեպի անհայտություն, այսօր դեպի ափ եմ գալիս։ Ապրեմ այսպես հազար տարի, բախվեմ հազար հող մուքարի, շնչեմ հազար հող մուքամի, և ամրանամ, և ամրանամ։ Դու գիտես մենակ ճամփեն երկնքի, դու գիտես գաղտնիքը երջանիկ կյանքի, դու գիտես ամեն ինչից առաջ քո խոսքն է օրենք, ամեն օրենքի։ Լինել հեռու մի անկյուն, լինել մանկան արդարքում, հիրասի մեջ երջանիկ, հաշտ ու խաղաղ մարդկություն։ Քանի ձեռքից եմ վարվել, վարվել ու հուր եմ դարել, հուր եմ դարել լույս տվել, լույս տալով եմ սպառվել։ Աստծո որդու տնօրինության տոները, որոնք կատարվում են երկրի վրա և որոնք կատարվում են եկեղեցում, հրաշալի են, դրանք միաժամանակ մեր փրկության համար են։ Համբարձման տոնը բոլոր տոների ամբողջացումն է, ծնունդից մինչև հարություն։ Սիրելի ուսուցիչներ, հյուրեր, աշակերտներ, հայաստանյան ծառայելական Սուրբ եկեղեցու զավակներ, ավարտվեց վիճակահանությունը, որ ընդամենը խաղը։ Մենք երբեք չպիտի մոռանանք, որ մեր փրկիչ Աստծո նախախնամությամբ հայ ժողովրդի վիճակվել է այնպիսի արժեքներ, որոնք վկայությունն են Աստծո անսահման սիրում։ Մեզ վիճակվել է այս հողում ապրել, որ արդյունքն ենք զգում ասված դրես դրախտը, որը բողոքում էին հայկական հեռաշխարհից սկիզբ բառնող 4 կետերը՝ Գեհոն, Պիսոն, Եփրատ և Տիգրիս։ Աշխարհակործանք հեղեղից հետո Նոյան Տապանին ջևանեց բիբլիական լեռան, Արարատի փեշին, որտեղից մարդկության երկրորդ ծնունդը սկսվեց։ Աշխարհը ովը ժողովրդի եկեղեցի չի հիմնվեց Աստծո աչքով, սակայն Տերն ինքն իր երկնային փառքով իջավ և իր լուսեղեն աչքով հիմնարկել կերտեց լուսո խորանի Սուրբ Աջմիածնին։ Գոհություն ու փառք տանք Աստծուն, մեզ մեծրով մաշտոց բարգևելու համար, որի անսասան հավատի ու նվիրումի պատասխանը եղավ աստվածապարգև գիրն Այոց, որը իմաստավորեց հայ գոյությունը հարատևելու որպես ազգ և աստվածաշունչը խոսեց հայերեն։ Գոհություն ու փառք Աստծուն, որ մեր ժողովուրդը վազում դարերի ընթացքում, վասն հավատով, վասն հայրենաց քոյամարտում, հայացքը միշտ ուղղել է դեպի վեր, դեպի երկնային ոլորտները և Աստծո հաղթող դուրս եկել։ Եվ այսօր է համբարձման տոնին, խնդրենք մեր փրկիչ Աստծուն։ Տերիմ և Աստվածիմ, Հիսուս Քրիստոս, համբարձվելով մեզ միայնակ չթողեցիր, խոստացար ուղարկել Մխիթարիր Սուրբ Հոգուն, ում ներկայությունը թույլ չի տա, որ սասանվի մեր հայրերից ժառանգած լուսավոր հավատը, մարի հույսը, հանդեպ գալիք ժամանակների ազնվության, արդարության, խաղաղության, և իհարկե Աստվածային շնորհների պսակը, սերը և մեր շուրթային մշտապես հրատևի աղոթքը։ Ուրեմն մեկտեղ աղոթքի կանձնենք մեր հայրենիքի շենության համար, և աղոթենք մենք վասը միության, վասը փրկության, գալիք հաղթության։ Հայ, որ եսքի նսեց, Սուրբ եկեղեցի անունը։
աշակերտներ, այժմ ելույթի համար ձայնը տրվում է Տեր Վահան Քահանա Ազարյանին, որին ճանաչում ենք, որին սիրում ենք։ Այս վերջ ուղղակի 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 ուշնուածանություն հայտներ, տեկրոցին, մի փոքր ավելի արդեն ինչ վերաբերում են միջոցառմանը, դա եմ ուշնուածանություն հայտներ, որտեր նախորդ խոսքս ամիմեթի այլ կեց։ Հրաշալի, միջոցառումները միշտ են դպրոցում, ինչքան որ ես հիշում եմ, ինչքան էլ որ եկել ենք տարիների ընթացքում, տարբեր տեսակի միջոցառումներ և ռազմահայրենասիրության նվիրված և հիմնական թեմաների և ընդհանրապես մեր ժողովրդին և ընդհանրապես մասնավոր որոշակի դե լեզվի ինտեգրականության թեմաներով լեզվի հանդիպել եմ շատ, լրջագույնս համեմված է, ուսուցչի աշխատանքը իր աշակերտների հետ միասին շատ ճիշտ համադրված է, պետք է գովեմ նաև մասնագիտական առումով բեմի դասավորվածությունը, որովհետև շատ ավելի ճիշտ է, շատ ավելի ճիշտ է և ճիշտ դասավորված, որովհետև միշտ պետք ասել եմ, որ մի ուչուր էիք անգամ դասանում կազմակերպված միջոցառում արդեն հերոսություն, արդեն մի մեծ բան է, որովհետև մենք այն ժամանակաշրջանում չենք ապրում, որ ամեն ինչով հագեցված լինի դպրոցը և ամեն ինչով պատրաստ լինի, շնորհակալություն եմ հայտնում ծնողներին, ովքեր որ իրենց մեծ աջակցությունն են բերել, իրենց օգնականության և հատկապես շեշտեմ դպրոցի ղեկավարությանը, որ ցանկացած րոպեին վստահ եմ, որ իրենց լուրջ աջակցությունն են բերել, համախմբելու, անելու բոլորի համար և կազմակերպչականությունը բարձր մակարդակի բերելու համար։ Տոնն իսկապես մեծ ազդեցություն է թողնում իրականչուհի վրա, որովհետև շքեղ է, բավականի շքեղ արված ինչ որ արված է, և գետերի առումով, և վիճակ ստեղծելու առումով, և միջավայր ստեղծելու առումով բավականի խոն աշխատանք, որի համար կարծում եմ, որ խոնարհում պիտի բերեմ նաև մեր Ստիերինգի Ազատրյանին, ով լուրջ աշխատանք է իրականում, հատկապես առարկայի դերի նշանակության բարձրացման առումով, որպես առարկա, որպես դպրոցում դասավանդող առարկա, որ ամեն ուսուցիչ պարտավորվում է իր առարկան, իրապես սիրելով որոշակի լուրջ դրված դնել, երբան լավ իմանա, հասկանա մրցությունները, գիտակցի և կյանք մտնի։ Հա, ամենակարևոր բանը ես մեկ որ երկրից է դրվում է դա սեղանին և կյանքի առջև։ Իսկ ինգերացադրյանը կարողացավ ճիշտ մատուցել տարիների ընթացքում, տարիների խորքում, մշտապես ճիշտ մատուցել հայ եկեղեցու պատմություն առարկայի իրական իմաստ, ինչքան որ դպրոցը կա, ինչքան որ կարողանա, ինչքան որ տրված է քրիստոսական մատարդակի համար, ինչքան որ երեխան կարողանա ներգրավվել դրանով իր ազգի պատմության մեջ, իր ազգագրության մեջ և դրանով հանդերձ կարողանա ծանոթ լինել, իր մոտով ծանոթ լինել ընդհանրապես բոլորին։ Ամուր մնացիք ձեր հավատքի մեջ, շնորհակալ եմ Գերասատրյան ջան, շնորհակալ եմ Գերմանյան ջան և շատ եմ ուզում, որ բոլոր ուսուցիչներդ ամուր մնաք ձեր գործի մեջ, Աստծո օրհնություն բարիքը ձեր ընտանիքներին, բոլորից շատ, շատ սիրում եմ բոլորիդ, որովհետև մշտապես շատ հաճույքով եմ բոլոր միջոցառումներին մասնակցում, իրապես շատ բան տեսած ու սովորած, ուրիշ տեղ օրինակ տանելու մեծ ջանք ու եռանդ և պարտավորվածություն ունենում եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ապրեք։ Շնորհակալություն, Էջհայր, սիրելիներս, առարկայի մուտքը դպրոց վաղ կար, չեմ թաքցնում, բայց մեր ընկեր Ասատրյանի այնքան խոր, այնքան շատ ու այնքան լավ ուժով զինված, ոչ միայն առարկայի ճանաչում բերեց, այլ առարկայով ճանաչում բերեց դպրոցին։ Մենք ունեցանք այոցափառություններ, իմ լավ գործընկեր, ամեն ինչը գիտեմ ձեր, և այսօր ես այնքան ոգևորված ուզում եմ շատ բան ասել, բայց երբեմն բառերը կորցնում են իմաստը, երբ որ շատ ես խոսում։
Մենք սիրում ենք ձեզ, ապրեք, որ դուք կաք, որ մեր կողքին եք, որ մեր երեխաները հայ առաքելական եկեղեցու պատմություն առարկան հենց դասավանդողը, դուք եք և դուք եք դասավանդում ու պարապում նրանց։ Մենք ունենք օլիմպիադայի հաղթողներ, սիրելիներս, մենք երկու անգամ, եթե չեմ սխալվում, և շնորհակալագեր, և պատվոգեր, և դրամական պարգև է ստացել մենք Երասատրյանը, այնպես որ իմացեք, երեխաները հոգևոր աշխարհում դրված են ճիշտ ուղու վրա։ Ինչ շնորհիվ ընկեր Ասատրյանի, ինչու չէ, մենք էլ հեռու չենք, բայց ենթարկում ենք ընկեր Ասատրյանին, քանի որ ընկեր Ասատրյանն է այդ ղեկը ղեկավարում և պտտում տանում։ Ապրեք ընկեր Ասատրյան ջան, շատ շնորհակալություն։ Հարգելի ծնողներ, հարգելի աշակերտներ, հարգելի ուսուցիչներ, միջոցառումը անելուց այդ գլխավոր խորհուրդը աշխատեք ձերը պահել, հյուրասնել այն, ոչ թե միջոցառումը արեցիք, ծափարեցինք, ուրախացանք անցավ գնաց, այլ պիտի այդ միջոցառման գլխավոր խորհուրդը ձեր մեջ մնա, իսկ սա բնության զարթոնքի խորհուրդը։ Եթե մենք այսօրվանից մեր շրջապատում տիրող աշխարհը դիտենք որպես մի զարթոնք ապրող աշխարհ, ապա կարծում եմ աշխարհն բարի շատանա։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ հայր առաքելական եկեղեցու հետևորդներին համբարձման տոնի կապակցությամբ։ Ես չեմ կարող զսպել իմ հիացմունքը ու չասել, ապրեք երեխաներ, շնորհակալություն ձեզ այսպիսի հաճելի պահ, այսպիսի տոնական դրամատրությունը ստեղծելու համար։ Ուզում եմ ծնողների անունից շնորհակալություն հայտնել մեր մեծապատիվ հյուրերին, բոլոր ուսուցիչներին, իրենց թանկ ժամանակը մեր երեխաներին դրամատրելու համար։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր սիրելի ուսուցչի ընկեր Ասատրյանին, մեր երեխաներին ազգային ոգով դաստիարակելու համար։ Մեր երեխաներին այսօր շատ է պետք դա։ Շատ շնորհակալություն ընկեր Ասատրյան, որ օգնում եք մեր երեխաներին ճանաչել մեր ապունքները, մեր ազգային տոները, ձեսերը, սովորույթները։ Դա կօգնի մեր երեխաներին ամուր կանգնել մեր հողին, հետ նայելով մեր արբակներին, ապունքներին ու անցյալին, մենք կկարողանանք ավելի հեշտությամբ կերտել մեր ծաղկում ապագան։